Ես կարծում եմ բոլոր ցուցակին լսեք այն հավատարմությունը, ոսկերը, որ Աստված պատրաստել է այսօր, որովհետև մենք շարունակում ենք անցյալ իրագիրովա թեման, որ այսպես է հնչում, հարց, որը տվեցինք մենք անցյալ իրագիրովա, այսպես է հնչում. Կարող է բացայի մարդը լինի հավատացյալ եկեղեցու անդամ և չծարայի, իդար մեղ կա, թե չէ։ Ու մենք հիշում ենք քննելով այս գաղափարը եկավ այդ եզակացության, որ այո, իր մեղ կա, որովհետև Քրիստոսի մարմինը կատարյալը, այնտեղ չի կարող լինի չաշխատող անդամներ, ու եթե որևից է մեկը ապրում ու գործում ու իրան հավատացյալ է դեր ազրել, բայց չի աշխատում Քրիստոսի մարմնի մեջ, որևէ նա չի կարող լինի Քրիստոսի ճշմարիտ անդամ, մարմնի ճշմարիտ անդամ, որ մենք ամեն մեկս պետք է գիտենան, որևէտև ես նորից եմ ուզում հիշեցնել այն կարևոր գաղափարը, որը չի գրված Աստծո խոսքի մեջ, բայց երբ որ մենք քննենք, որ այդ բանը այդպես է, թե չի կգանա այս եզակացության, որ այդպես է, անհավատ մարդիկ կարող են ծառայել Աստծուն, կարող են չծառայել, բայց հավատացյալը չի կարող չծառայել Աստծուն, որովհետև գիտեք ամենակարևոր բանը, որ հավատացյալ մարդու կյանքի մեջ բացվում է, այն է, որ ինքը գնում է դժոխք, իրավոտով է գնում դժոխք, իրավոտով չէ ու վարգում, իրավոտով չես տիպում, ինքը իրավոտով գնում էր դժոխք, որտեղ որ պետք է հավիտենական տանջան ունենա, մի օր Աստված այդ դժոխքի ճանապարհի վրա կանգնեց ու ուղղությունը փոխեց դեպի հավիտենական կյանքը։ Եթե Աստված չաներ այդ բանը, ոչ ոք չէ կարող իր ուղղությունը փոխել ու գնալ հավիտենական կյանք, դրան էլ ի շնորհակալություն Աստծուն, ոչ թե հակադրված, ուզես չուզես պետք է շնորհակալ լինես, այլ ի սրտե շնորհակալություն ունենալով Աստծուն, հավատացյալ մարդու մեջ գալիս է պապակը տիրոջը ծառայելու, տիրոջը մեծարելու, հարավորելու, որ դա չի գալիս ուղղակի ինքը իրեն, ասես ես մենք դավեսկա է գալի, գիտեք, այլ հավատացյալ դառնալ, այդպես քեզ տվեցին այդ բանը, այլ մարդու մեջ առաջանում է ցանկությունը, որովհետև մարդու բնության մեջ չկա մի կարևոր վիճակ, որը ամենքս էլ ունենք, երբ որ մենք որևից է մեկի լավության փոխարենում, մենք ինչ են ձևով փոխադրություն անել իր լավությունը, ու եթե մենք շատ անգամ մարդկանց հանդեպ ունենք այդպիսի մոտիկացիա, որ եթե մեկը ինձ ինչ-որ մի լավություն արեց, ես այդ մարդու լավության տակը չեմ ուզում մնալ, եւ ուզում եմ ինչ-որ մի բանով փոխադրությանը, որ մարդը ինչ-որ անի ժամանակավոր կյանքի համար լավություն, ճիշտ է չէ, ինձ փող կտա, կամ ինչ-որ մի տեղ օգնի ինձ, կամ ինչ-որ մի բան կանի, որը ինձ շատ անհրաժեշտ է, այս ժամանակավոր կյանքի համար, ու ես ուրախանում եմ, փակ եմ տալիասում, եւ ես ուզում եմ, որպեսզի ամեն ձևով այդ լավության տակը չմնամ, երբ որ մենք խոսում ենք հավիտենական կյանքի մասին ունեցած լավություն, որ Աստվածանից է տված, դրա մասին առավելևս պետք է մտածենք, որ դրա համար, երբ որ հավատացյալ մարդը գիտելով այդ ամենը, շարունակում է մնալ անգործ, շարունակում է չունենալ փափակ տիրոջ, ինչ ու մի ձևով մեծարելու կարողորեն իր առած գործողություններով, ես չեմ կարող պատկերացնել, թե հավատացյալ մարդը ինչ վիճակի մեջ է գտնվում, ինքը հանգիստ կարող է ապրել, իրա գոյատևել ես կյանքի մեջ, ինչ որ նորմալ իրա ֆիզիկական կյանքի մեջ ամեն ինչ տեղը տեղը անել, բայց հոգևոր կյանքի մեջ չանել այն, ինչ որ պետք է անել. Մենք գիտենք, որ մեզանից շատերը եկեղեցում չեն մեծացել, ծանվել մեծացել, այլ աշխարհից են եկել, որտեղ որ աշխարհը սովոր այսպեսի վիճակի մեջ, մենք բոլորս ենք այդ վիճակի մեջ գտնվել ենք, որ երբ որ գնում ենք այն տրադիցիոն, կրոնական, ավանդական եկեղեցիները գնում էին, այնտեղ գիտեինք, որ կային ծառայողներ և կային հաճախորդներ, ես служитель-ի ու ես прихожанин, բոլորը եկեղեցում անդամ են կարծես, բայց ամեն մեկը մտածում էր, այնտեղ պետք է գնանք, այնտեղ մի քանի հոգի կան, որ ծառայում են, մնացածները ուղղակի ինչ-որ մի ներկայություն են իրանց ցույց տալիս, գնում են ուղղակի լսում են կամ ինչ-որ բաներ են անում, որ ծառայություն չի կարելի համարել, ու մենք պետք է հասկանանք, որ երբ որ մենք տեղափոխվեցինք ճշմարտության մեջ և Աստված լուսավորեց մեզի, մեր վիճակը այնպես ինչպես որ մենք ընդդեմ էինք նայում, այդպես չի,
Մենակ հետաքրքիր բան է, երբ Աստված մեզ լուսավորեց ու մեզ հնարավորություն տվեց հասկանալու ճշմարտությունը, նա շատ անգամ եկեղեցու գործունեությունը համեմատում է ինչ-որ մի բանի հետ ու մարդկանց գործունեությունը ինչ-որ մի բանի հետ համեմատում, որպեսզի մեզ համար ավելի պարզ լինի, թե ինչ է նշանակում ընդհանրապես եկեղեցի, ինչ է նշանակում հավատացյալ և հավատացյալ ինչպիսին պետք է լինի, որպեսզի եկեղեցին կարողանա ճիշտ գործունեություն ունենալ։ Ու երբ Աստված որոշեց եկեղեցին համեմատել ինչ-որ մի բանի հետ, որ մեզ համար մատչելի է, մեզ համար պարզ լինի եկեղեցու աշխատելու վիճակը, նա մեջ բերեց մարդու մարմինը, որը մեզ համար շատ պարզ, շատ հասկանալի մի երևույթ է, որ մենք չենք կարող ասելով, ես չգիտեմ, որտեղ դա շատ բարդ վիճակ է, մենք բոլորս էլ գիտենք, թե ինչ է նշանակում մարդու մարմին, որտեղ դա մենք ունենք մեր մեջ, մեր վրա ունենք այդ բանը, ու մենք գիտենք այդ բանը, ու դրա համար, երբ որ Աստված ուզում է բացատրել եկեղեցու գործունեությունը ընդհանրապես, և եկեղեցու մեջ գտնվող մարդկանց գործունեությունը մեջ բերեց մարդու մարմինը։ Եվ Պողոս Սևակյալը, որը Աստծո օգով լցված գրում էր այս գաղափարները, այսպեսի բաներ բերեց, շատի լսեցեք ինչի ասում առաջի Կորինթացոց 12-րդ գլուխ, 12 համարից սկսած, մենք մինչև 27 համար կկարդանք, Պերոյ Կարինթենում, 12 գլուխ, «С 12 по 27 стихи», «Учитель». Ինչպես էլ մարմինը մեկ է, և անդամները շատ ունի, երբ մեկ մարմինը, մարմնի բոլոր անդամները շատ լինելով մարմինը մեկ է, այնպես էլ Քրիստոսը, անմատությունը, տեսեք մարմին, Քրիստոս, Քրիստոսի եկեղեցի, որովհետև մեկ էլ ամենքս մեկ հոգով մկրտվեցան մեկ մարմին լինելու, թե հրեաները, թե հույները, թե ծարաները, թե ազատները, և ամենքս մեկ հոգիից խմեցինք, որովհետև մարմինն էլ մեկ անդամ չէ, այլ շատ, եթե ոտքը ասե, որովհետև ձեռք չեմ, մարմնիցը չեմ, միթե նրանով մարմնիցը չի լինի, և եթե ականջը ասե, որովհետև աչք չեմ, մարմին չեմ, միթե նրանով մարմնիցը չի լինի, եթե բոլոր մարմինը աչք լինել, որտեղ է լսելիքը, միրով է պատկերացեք էլ այս Պողոս Սևակյալի մտքի շարունակությունը, որպեսզի մենք կարողանանք հասկանանք ինչ է ուզում ասել, որտեղ աչք չեմ, մարմին չեմ, միթե նրանով մարմին չեմ, եթե բոլոր մարմինը աչք լինել, որտեղ է լսելիքը, և եթե բոլոր մարմինը լսելիք լինել, որտեղ է հոտոտելիքը, բացի նա Աստված անդամները նրանց ամեն մեկը դրան մարմնի մեջ ինչպես կամեցան, և եթե ամեն մեկ անդամ լիներ, որտեղ է մարմինը, բացի նա անդամները շատ են, իսկ մարմինը մեկ, աչքը չի կարող ձերքին ասել ինձ պետ չես, կամ դարձյալ գլուխը ոտների ինձ պետ չէ, այն մանավանդ մարմնի այն անդամները, որ երևում են, թե տկարագույն են, նրանք հարկավոր են, և նրանք, որ կարծում ենք, թե մարմնը շատ անհատվածները, նրանք առավել եվս պատիվ ենք տանում, և մեր անվայելուչ անդամները ավելի վայելչություն ունին, և մեր վայելուչ անդամները մի բան պետք չունին, բայց Աստված մարմինը բարեխառնեց ցածից ավելի պատիվ տալով, որ մարմնի մեջ տարաձայնություն չլինի, այլ անդամները իրար համար նույն հոգս ունենան, և եթե մեկ անդամը ցավում է, բոլոր անդամները նրա հետ ցավում են, եթե մեկ անդամը փառավորում է, բոլոր անդամները նրա հետ ուրախանում են, արդ դուք Քրիստոսի մարմինն եք, և մեկ-մեկ, ուրիշ թարգմանություն դրված է, առանձին-առանձին նրա անդամները։ Ինչով Պողոս Սևակյալը մեզ ներկայացրեց, սա մեզ համար մի տարօրինակ բան չի, ես ինչ էր խոսում, այս բան չկա, մենք բոլորս էլ լավ գիտենք, ու ես համոզված եմ, որ այստեղ կտրոններից ոչ մեկը չի մտածում, որ մարմինը միայն նա է, ինչերով մենք տեսնում ենք, ձեր ոտք ինչով տեսնում ենք, մենք մեր մարմինը, դա է մարմինը, մենք գիտենք, որ ավելի շատ կա անդամներ ու օրգաններ մարդու մարմինի մեջ, որը մենք չենք տեսնում, բայց մենք չենք կարող առանգել, որ եթե ես սիրտս չեմ տեսնում, ուրեմն սիրտ չունեմ, եթե ես ոչ կեքս երեկամունքներս չեմ տեսնում, ուրեմն երեկամունք չունեմ, լյարդը չեմ տեսնում, լեղապար կան, ուրեմն չունեմ, մենք գիտենք, որ բոլորը կան, գիտենք ինչն է ավելի ցավալին, որ շատ անգամ այս նույն բանը եկեղեցում են լինում, երբ մարդը դեռ երիտասարդ ու առողջ է, նա շատ անգամ ուշադրություն չի դարձնում իր ներքին օրգանների մասին, գիտեք չէ,
ասենա շատերը ասում են որ սկսում են ներքին օրգանները ինչ որ պրոբլեմներ ունենալ ասում են ես նոր հասկացա որ ես ակազմից սիրտ ունեմ ես սրտիս տեղը չգիտեի բայց եթե որ սիրտը սկսեց ինչ որ իր ձեւի աշխատել նա արդեն հասկացա որ ակազմից եկա սիրտել ունի ինքը ուրիշ օրգանները անդամներ ունի եւ մենք բոլորս էլ լավ գիտենք չնայած որ շատ ժամանակ երևի դպրոցը ավարտել են բայց լավ գիտենք որ այդ մարմնի անդամներն ու օրգանները աշխատում են ու եթե նրանք բոլորը իր տեղն են աշխատում ու աշխատում են իրանց ֆունկցիաները կատարում են նրանք մարմինը առողջ են ճիշտ է թե չէ ամեն ինչ աշխատում է ամեն ինչ իր տեղն է աշխատում ու մարմինը առողջ է մարմինը կարող է ֆունկցիաները դառնի գործունեությունը եւ կարող է նորմալ կյանք ապրել հենց որ մի օրգան կամ անդամ սկսում է պրոբլեմ ունենալ, մարմինը չի կարող առողջ լինել։ Նույնպես էլ եկեղեցին։ Գիտեք, եկեղեցին Աստված դրել է այսպիսի մարմին, թե ասում դուք Քրիստոսի մարմին եք եւ առանձին նրա անդամներ։ Եթե մենք Քրիստոսի մարմնի անդամներ ենք ու մենք գիտենք որ ինչպես մարմնի մեջ ամեն անդամ, եթե պետք է մարմինը առողջ լինի, ամեն անդամ պետք է աշխատի ու իր տեղը աշխատի, ապա մենք էլ պետք է հասկանանք որ Աստված ամեն մեկիս երբ որ իր մոտ կանչեց ու իր փառախը վերեց նա ամեն մեկից նշանակել է ինչ որ մի ծառայություն ես չեմ կարող իմ այսօր նպատակ չեմ ոչ թե չեմ կարող այլ նպատակ չեմ դրել որպեսզի ծառայությունների տեսակի մասին խոսեմ իմ նպատակը դա չի նպատակը գլխավորը ինչքանով պետք է մարդը լինելով հոգևոր մարդ լինելով Քրիստոսի մարմնի անդամ աշխատունակելու այդ դա է նպատակը որպեսզի մենք կարողանանք հասկանալ ինչքանով եթե մենք չենք անում այդ բանը ժամանակին սկսենք անելը եթե անում ենք մենք պետք է մեր առած գործողության մեջ պատասխանատու ենք որպեսզի գիտենան եթե ես ուզում եմ Քրիստոսի մարմինը լինի առողջ գործունյա ու կարողանա իր գործը կատարել ես անպայման իմ տված պատասխանատու գործը պետք է կատարեմ մաքսիմում գերազանց այսինքն այնպես ինչպես որ իմ ուժերից ամենաբարձր աստիճանի է ամենց իմի չարուց գործ անելը ոչ մի անգամ ոչ մի քրիստոնյա մարդու կարիք չկա ու գիտեք ինչն է ամենակարևորը երբ որ եկեղեցու անդամը ուզում է իր գործը կատարել լավ որ Աստված հավանի ու Աստված օրհնի այդ գործը անպայման ինքը պետք է այն գործի վրա լինի որի Աստված է դրել Մենք շատ անգամ շատ բաներ ենք ուզում անել, որոշում ենք այս անենք, այն անենք։ Այո, մեր ցանկությունները լավ, Աստուծո խոսքը ասում է, եթե հիշում եք, չէ, առաջի Տիմոթեոսի թղթի մեջ, երրորդ գլխի մեջ հենց սկզբից առաջի հավատից ասում է, եթե եպիսկոպոսություն ես ցանկանում, լավ բան ես ցանկանում։ Դուք եթե կումը չկա ինչ որ մի ծառայության ցանկություն, շատ լավ է, որ դու ուզում ես ծառայել, ուրեմն կումը չկա պատակ ծառայելու։ Բայց մենք պետք է գիտենանք, որ երբ որ Աստված ստեղծեց այդ եկեղեցի մոնո Քրիստոսի մարմինը ու այնտեղ անդամներ դրեց այդ անդամների գործունեության մեջ պատասխանատուն ինքը իր վրա դրեց որ ինքը անի այն ինչեր որ ինքը դնի մարդուն այն գործի վրա ինչ որտեղ որ ինքն է ուզում լսեք ուշադիր ինչ է ասում առաջի կորինթացի մենք 12 համարից կարդացին 12-րդ գլխի ես ուզում եմ 4 համարից կարդալ թե Աստված ինչպես է մեզ բացատրում այդ process-ը որը կոչվում է եկեղեցու մեջ ծառայելը ու պարգևների հարցը որ մենք ամեն մեկս մեր պարգևները ունենք ուրեմն առաջի կորինթացոս 12-րդ գլխի 4-րդ համարից մինչև 11 այսպեսի խոսքեր է գրված Պերավայ Կարինֆինում 13-րդ գլխա Սպրչչանով ազիստի սիխի Պարգևները զանազան են բայց հոգին նույնն է Եվ պաշտոնները զանազան են բայց տերը նույնն է Եվ ներգործությունները զանազան են, բայց Աստված նույնն է, որ ամենը ամենինքին մեջ ներգործում է։ Բայց ամեն մեկին տրված է հոգու այդության օգտի համար։ Հասկանալի է, որ ամեն գործը, ինչ որ Աստված տալիս է, Աստուծո փառքի համար է տալիս։ Իր փառքի համար է տալիս, որ եկեղեցին կարողանա գործի, եկեղեցին կարողանա Աստված փառավորի, եկեղեցին կարողանա իր դրած գործը կատարի։ Բայց ամեն մեկը իր ձևով կատարում ու շատերը ասեցեք ինչ է ասում բայց ամեն մեկին տրված է հոգու հայտնությունը հայտնության օգտի համար որովհետև մեկին հոգուցը
տարված է իմաստության խոսքը եւ ուրիշին գիտության խոսքը նույն հոգու չափով մյուսին հավատում են հոգու ուրիշին բժշկության պարգևներ նույն հոգու ուրիշին զորությունների ներգործությունը ուրիշին մակարարություն ուրիշին հոգիների վրա ընդդրություն ուրիշին արևային լեզուներ ուրիշին լեզուների ճարտարապետություններ բայց այս ամենը հենց միայն հոգին է ներգործում շատերը ստացեք ամեն մեկին բաժանելով ինչպես որ ինքն Ինչպես որ ինքն է ուզում, այն մարդը, որն Աստծո տրված պարգևը կամ պաշտոնն է կատարում, նա ոչնչված մարդ է։ Հարց է առաջանում։ Իսկ կան մարդիկ, ովքեր Աստծո տրված ու տրված պաշտոնը կամ պարգևը չեն անում։ Իհարկե կա։ Մարդը կարող է անել։ Գիտեք, եթե ես իմի ասեմ, որ ըստեղ դուս գա ու քարոզեք ու քարոզելը դա մեծ դժվար բան է, դուք չեք կարողանալ անել։ Ես նսուկ խոսամ, որ նումինով կանչեն ստեր, մի երկու երեխոս կասին։ Մենք սովոր են խոսալու, մենք սովոր են ինչ-որ մի բան ներկայացնելու, ու դրա համար դրամը շատ մեծ բան պետքի, որպեսզի մարդը այստեղից կանգնի ու ինչ-որ մի բան խոսա։ Բայց ասում չի ուզում, որպեսզի ամբյոնը ինչ-որ մի բան խոսալու համար լինի։ Աստված ուզում է, որպեսզի այստեղից հնչի այն խոսքը, որը ամեն մարդու հոգեշնության համար է։ Հարցը նրանում չի որ ամեն մարդը կարող է շինություն ստանալ։ Շինություն ստանալու համար մենակ բավական չի որպեսի այստեղից Աստծո օշնված մարդը խոսա։ Պետք է որպեսի Աստծո օշնված մարդը լսի։ Եթե խոսողը Աստծո օշնված լինի ու լսողը չլինի Աստծո օշնվածը, խոսողը ինչքան ուզում է խոսա, լսողը կարող է համաձայնվի, կարող է գլուխը թափտա, կարող է ինչ-որ բարեր ջոգի, բայց վերջիվերջո ժողովը վերջում ամեն ինչ կմոռանա ու էլի կմնա այն նույն մարդը ինչ որ կա։ Իսկ Աստծո օշնված մարդը, որը պատրաստ է լսելու Աստծո խոսքը, որը պատրաստ է փոխվելու, եթե ինչ որ մի բան այնպես չի, ինչպես որ Աստված է ուզում, նրա մեջ կա փափա, գիտեք ասում։ Լսում է, հիշում եք, չէ՞, երբ մեր Տեր Հիսուս Քրիստոսը քարոզում էր, դեռ գրված է ասում, մարդիկ կախված լսում են։ Ինչ է նշանակում, որ այն չեն կախվում, չէ՞։ Չէ, ուղղակի ընդց էին լսում, որ նրանց համար ամեն ինչ ինչ որ շրջակայքում կա, ամեն ինչ ոնց որ ասում են, վերացել է ժամանակավորում։ Մենակ Քրիստոս ու նրա խոսքը։ Այ միայն այն դեպքում մարդը կարող է ըմբռնել, թե ինչ է ուզում Աստված ասել։ Մնացած դեպքում, երբ որ մարդը ուղղակի լսում է, դեռ պետք է լսի, բայց չի լսում։ Ոմանք են կարող անձնապես չեն լսում, ուշք ու մտքով լիշտեր են։ Հասկանալի է, որ մենք այսօր ապրում ենք ու գործում ենք միայն այն բանի համար, որ մենք գիտենանք Աստծո կամքը։ Իսկ Աստծո կամքը մենք չենք կարող գիտենալ, եթե չլսենք։ Ուրեմն, Աստված տալիս է մեզ ամեն ինչ, ինչեր որ պարգևը ու պաշտոնը կոչում իր ուզածի պես, ու եթե որևէ ցեն մեկը Աստծո ուզածի պես պարգևի մեջ չի գործում, նա ուրեմն չի կարողանա ճիշտ գործել եւ այդ գործողությունը ոչ թե օշնություն կամ իր շատ անգամ շատ վատ հետևանքի առաջ կարող է լինել։ Հիմա ինչ կախված է կարևոր ծառայությանը, որն եկեղեցին պետք է անի։ Պարգևները շատ են, դուք տեսաք, չէ՞, պաշտոնները շատ են, ինչպեսի պաշտոններ են, մի անգամ էլ, եթե ցանկանում եք կարդացեք առաջին Կորինթացիոս 10-րդ գլխի 4-ից 11 համարը, տարբեր բաներ է գրված։ Կարդացեք Ռոմեացիոս 12-րդ գլուխը, դեր է գրված։ Կարդացեք Եփեսացիոս 4-րդ գլխի 11 համարից սկսած, դեր է որոշ բաներ գրված։ Պաշտոնները շատ են, պարգևները շատ են, բայց մի կարևոր բան կա, որ մարդուն երբ որ տարված է ինչ որ մի բան ծառայելու համար եկեղեցու կամ եկեղեցու դուրս, մենք պետք է գիտենանք եկեղեցու գլխավոր ֆունկցիա։ Ինչի համար է Աստված ստեղծել եկեղեցին։ Ինչն է պատճառը, որ Աստված որոշեց մի խումբ ստեղծել, որն պետք է գործեր այս անօրեն աշխարհի մեջ ու գործեր Աստծո կամքի պես։ Ամենակարևոր բանը, ինչը որ Աստված մեզ տվել է, որ դա բոլոր եկեղեցուն է պատկանում, դա ավետարանչությունն է։ Մենք հիշում եք, չէ, ես ժողովի սկզբից հիշեցրեցի, որ եթե անհավատ մարդը առավոտը վեկանում է ու տեսնում է, որ ինքը դեռ շարունակում է ֆիզիկական կյանքի մեջ ապրել, ուրախանում է, որովհետև ինքը գիտե, որ ինքը ելի հնարավորություն ունի վայելել այս կյանքը։ Անհավատի համար մենակ դա է, վայելել, որովհետև երկուս պետք է մեռնեն, երկուս կամ յուսով պետք է մեռնեն։ Բայց հավատացյալ մարդը, երբ որ արթնանում է ու իրան տեսնում է ելի այս ֆիզիկական կյանքի մեջ, նա մի միտք ունի,
Եթե Աստված ինչ չիտար է, որ դա շատ ավելի լավ է, հիշում եք Պողոս Առաքյալը ինչ էր ասում, ասում է, ինձ համար լավ է գնալը, բայց մնալը ձեզ համար է լավ, ես հարց է առաջանում, եթե Աստված ինձ թողել է, ուրեմն Աստված ինձ հետ գործում, ուրեմն նա ինչ որ բան ունի անում իմ միջոցով, եւ ես գիտեմ թե չգիտեմ, ես անպայման, եթե գիտեմ լավ է պետք է անեմ, եթե չգիտեմ, ուրեմն ես պետք է խնդրեմ որ Աստված բացառի ինձ, որ ես կարողանամ Աստծո ուզածը անեմ ու իզուր տեղը չափրեմ ես կյանքի մեջ, ուղղակի որպեսզի ես կյանքը վայելեմ, ես ունեմ վայելելու հավիտենական կյանք, դու ունես Սերեն քուրի աղբայր ուրին ձերի, մենք ունենք հավիտենական կյանքը վայելում, ընդեղ ընդեզ կյանք պետք է ունենակ ու վայելեք, որ այդը ճիշտ էրով կյանք է իսկական, ոչ թե մեր այսօրվա խղճուկ ապրելու ձևը, որտեղ որ մենք չգիտենք ոնց եկուց ինչ կեղնի, մյուսը ինչ կեղնի, բայց այսօր քանի որ մենք ապրում ենք այս կյանքի մեջ, Աստված մեզ հետ գործ ունի ու գլխավոր գործը ինչը պետք է լինի, դա ավետարանչությունն է, երկու տեղ առանձնահատուկ ձևով գրված է Աստու խոսքի մեջ, Աստու հրահանգը, հրամանը, պատվիրանքը, հիշում եք, չէ՞, Մարկոսի 16:15-ը եւ Մատթեոսի 28-րդ գլուխը, վերջին մի քանի համարները, Մարկոսում այսպես է գրված, գնացեք եւ ամբողջ աշխարհը ավետարան քարոզեցեք, ամեն արարածներին, դուս մեր սովա նպատակը ոչ թե այն է, որ ես գիտեք, ես Մարկոսի ավետարանում կամ Մատթեոսի ավետարանի գրածը միայն միսիոներների համար, ոչ, ամեն հավատացյալ մարդ ունի իր օրը դրված պարտավորությունը, որ նա գնա ու մարդկանց քարոզի ավետարանչությունը, բայց գիտեք ինչն է ամենակարևորը, մարդը պետք է զգա իր մեջը այն պարտավորությունը, այն ես ոչ թե ինձ պարտավորել է հարկադրված, որ ես պետք գնամ ու անեմ, ես դա անում եմ հուշակ կամ, նայեք ինչ է ասում Պողոս Առաքյալը, հետաքրքիր բան է, գիտեք մարդը որոշ ժամանակին ես չգիտեմ նա ավետարանչություն անում էր թե չէ, ինչ որ մի բան քարոզում էր թե չէ, փարիսեցի դնելով, բայց երբ որ նա դառավ հավատացյալ քրիստոնյա մարդ, նրա մեջ առաջացավ մի տեսակի ցանկություն, որը ուրիշ մարդ չի կարողանում, անհավատ մարդ չի կարողանում, ուշադրությունս էլ ինչ է ասում ինքը իր մասին, Ռոմեացուց առաջի գլուխ 15-17 համարները, Ռիմլյանը 1-ը գլավա 14-ը պո ներվություն, 13-ը պո 15-ը ստիխին, 13-18 համարը, եղբայր չեմ կամենում, որ դուք չգիտենեք թե շատ անգամ, նայեք հետաքրքիր բան է, չէ, մարդը միտեղ ուզում է ցանկություն ունենալ գնալու, ոչ թե գնա Բոգդադի, ոչ թե գնա այնտեղ ուրախանա, զբոսնի, կամ ինչ-որ մի հատ ժամանակ անցկացնի, այլ որպեսի ավետարան կարոզի, ու այսօրվա մեր վիճակի մեջ պես չի ուն, նստեցիր մի հատ տրանսպորտ ու կամ ինքնատիպ սամայլոտ նստեցիր, կամ թե չի ինչ-որ մի հատ գնաց պոյս նստեցիր ու կեզ տարա, ընդեղ պետք է ժամանակ, շատ երկար ժամանակ մի տեղ ես տեղափոխվել մյուս տեղ ու այդ ժամանակի համար ոչ թե պրոստը ժամանակը մասին է խոսում, այլ այն դիսկոմֆորտը, որ այդ ճանապարհի հետ է կապված, երբ որ դու նստած ես ինչ-որ մի բանի մեջ, տղ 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 գնում ա ու սա ամեն ինչը խառնում ա իր այլ ու դու գիտես, որ այդպես պետք է մի քանի օր կամ մի քանի շաբաթ գնաս, բայց մարդու մեջ փափագ առաջացել, գնա հրոմ, Երուսաղեմից հրոմ գնա միայն դրա համար, որ քարոզեմ Աստծո խոսքը, մարդկանց ինչ որ ներկայացնեմ, ու տեսեք ինչ պատճառով է բան ասում, եղբայր չեմ կամենում, որ ձեզ մոտ, որ դուք չգիտենաք, թե շատ անգամ միտք դրի, որ ձեզ մոտ գամ, թե ինչեր մի արգելվեցա, որ ձեր միջում էլ պտուղ ունենա, ինչպես է ուրիշ հետանոսների մեջ, որտեղ ես, լսեք ուշադրի ինչ է ասում, հույներին և բարբարոսներին, իմաստուններին և անմտներին պարտական եմ, ինչի Պողոս Առաքյալը, ինչի ես պարտական, դու, այն մարդը քեզ ինչ է դարել, որ դու նա պարտական ես, ոչ ինչի է, բայց մեկը մի բան է արել, որ ինքը հասկացավ, գիտեք, այսօր մենք ապրում ենք այս կյանքի մեջ ու մենք գիտենք, որ մենք հենց փողոցով հասնելուց չէ, որ մտանք ու վա ասեք աղոթատուն է, ինչ լավ է, ես քանի վաղ է մանը եկալիս, ես գիտեմ, որ մեզ ինչ-որ մեկը ուղղություն տվեց, ներկայացեց Քրիստոսին, ավետարանեց, մեզ կանկոչ արեց ու մենք երկանք, ես գիտեմ, որ իմ մանկության ընկերը ինձի
կոչ արեց, ես եմ եկա եկեղեցի, ես խաբար չէի ոչ, կա, չկա, որտեղա, ինքը կոչ արեց, եկա, եվ ես Փառք Աստծո ասված բերեց ինձ, այստեղ, հիմի եթե ես այդ բանը ստացել եմ, այդ ուրախությունը ստացել եմ, ինքը մեկից, որը ինձ ավետարանեց, ես պարտավոր եմ ինչ-որ մեկին ասել եմ, ու այդ պարտավորությունը ինչպես է կատարվում, հարկադրված, թե ուզեմ, չուզեմ, պետք է անեմ, ես երեք խոսում եմ երբ որ հետ միացած հետաքրքիր բան միտք եկավ, այսպես իվամ, երբ որ ինչ-որ մեկը քեզի միատ մեծ լավություն անում, որի հետևանքով դու ինչ-որ վատ վիճակից դուրս ես գալիս, ընկերես վատ վիճակին է, դուրս ես գալիս, քեզի ընես լավություն անում, դու են մարդում պետք է ինչ-որ մի բանով փոխադրություն անես, չէ՞, շնորհակալություն այդպես կամ ինչ-որ մի այդ բան անես, այդ դեպքում դու ինչպես ես անում, հոժար կամքով, թե հարկադրված, այ ուզեմ չուզեմ պետք է նա մեջ շնորհակալություն հայտնեմ, մտակարակը, դու ման ես գալու միջոցներ, որ ինչ-որ մի ձևով փոխադրություն անես, այս մարդը ինձ ավար ինչ արես, ինձ ընկած վիճակից դուրս բերեց, ինձ վատ վիճակից հանեց, ու ես ուծ կարող եմ չանել այդ բանը, մարդը ոչ թե պրոստը ստիպած արում, այլ ուրախությունով անում, մի բան անեմ, որ ես մարդուշ լավությունից դուրս գա։ Նորից եմ ասում, մեր բոլոր լավությունները իրար համար, ես աշխարհային բանի համար, ժամանակավոր կյանքի համար, իսկ Աստված մեզ հավետարական կյանքի համար, եթե մենք չենք փնտրում Աստծո առած լավության դեմ ինչ-որ մի բան անելու, իհարկե դրական եմ ասել ուսում, ուրեմն մեր վիճակը շատ վատ է ու նաև հետաքրքիր բան 15-րդ համարն եմ ուզում դարձնել, այնպես իմոսան, հայերեն իմոսան գրվածը, ես չգիտեմ դուք գիտեք թե չէ, բայց ռուսերեն ով կարդում է կարող հասկանա, հայերեն ես կարելի ասել, եթե ինձ հարցնեք, եթե նայեք իմ վրա, նայեք սենց ասում, այնպես եթե ինձ հասնեք նայեք իմ վրա, հուժար եմ ձեզ է, որ հրոնումն է ավետարան քարոզը, դույս ես ոչ թե դրամա եմ անում, որ ինչ-որ մեկ ինձ ստիպեց գնա առողով ընտեղ բանը, որ շատ անգամ շատ հավատացյալ մարդկանց պետք է ասես, խնդրես, նաև դե հար լավ կանեմ էր, չէ նա ուզում էր, ոչող չի ասել, ուղակի գիտեր, որ ինչ-որ մի երկիր կա, ինչ-որ մի քաղաք կա, որտեղ որ պետք է մարդիկ կա, որոնք որ կարիք ունեն ավետարանը, ու ես, որ ունեցել եմ այդ ուրախությունը, որ ինձ Աստված բացել է այդ ուրախությունը, ես չեմ կարող ծածկված մնալ, ես չեմ կարող չասել մարդկանց, ես չեմ կարող չգնալ, հետաքրքիր բանը, գիտեք, երբ որ մարդը խոսում է այս բաների մասին, ավետարանչության մասին կամ Աստծո խոսքը ներկայացնելու մասին, մի հատ կարևոր բան կա, որ ամեն մեկը պետք է գիտենա, եթե մենք որպես հավատացյալներ չենք համապատասխանում Աստծո խոսքի ստանդարտներին, որ Աստված իր առաքելների միջոցով դրել է, հավատացյալը այսպեսին պետք է լինի, մենք երբեք չենք կարողանա արդյունավետ ավետարանչություն անել. Գիտեք, մարդիկ ոգինոր ինձ մեզ լսում են, ինձ արդեն ձեզ լսում են, նա մենակ մեր խոսքը չեն լսում, նա նայում են մեր կյանքներ, ու շատ անգամ մենք շատ անգամ ավելի շատ մեր մոտիկներին կամ մեր ծանոթներին ենք ավետարանում, քան թե անծանոթներին, ճիշտ է թե չէ, մենք չենք գնում ինչպես մյուսները, դռները թերթապում ու անպատրաստ մարդկին մարդկանց ներկայացնում, մենք պատրաստում ենք մարդկանց ու դրանք մեր մոտիկներն են, պատկերացրեք, որ մարդը մի բան ասում ու մեր կյանքի մեջ տեսնում է ուրիշ բան, նա լսում է, որ մենք պետք է լինենք խոնար, հնազանդ, ու նա տեսնում է մեր կյանքի մեջ ունենք մի գոռոզ անհնազանդ անձնավորությունները, ոնց կարողա, ճիշտ է, հոգևոր չէ, բայց հասուն մարդը, որ նոր խելքը գլխին ամեն ինչ նորմալ, աչքերը տեսնում, անդակները լսում, ոնց կարողա մարդը հավատա այն մարդուն, որ նոր մի բան ասում իր կյանքի մեջ ուրիշ բան ասում, Պետրոս Սարակելը, ես շատ անգամ եմ ասել, հանցյալ անգամ եմ հիշեցրեցի, ես որով եմ ուզում հիշեցրել, Պետրոս Սարակելը Աստծո հոգով լցված տալիս է մեզ այս ստանդարտները, որ մենք պետք է հասկանանք ու գիտենանք, թե ինչ է նշանակում հավատացյալ լինել, առաջին Պետրոս երկրորդ գլուխ 9-րդ համար, տերը է Պետրա, տարա է լավա ձիվատիշտի, այսպիսի բաներ է գրված, բայց դուք, ուշադիր լսեցեք, ընտիր ազգ եք, սեփական ժողովուրդ, սուրբ ազգ, այսքան բաները
թակավորական քահանայություն, այն ինչքան բարձր կոչումներ է Աստված ներկայացնում մեզ իր արքայի միջոցով, ու մի կարևոր բան ասում, որ մենք կարողանանք մտածենք, ինչ լավ է, չէ՞ որ մենք սեփական ժողովուրդ ենք, ինչ լավ է, որ մենք առանձնահատուկ սուրբ ազգ ենք, ինչ լավ է, որ մենք քահանայական թակավորություն ունենք, ինչ լավ է, որ Աստվածանից ընտրված մարդիկ ենք, բայց Աստված ասում է, որ դուք ինչի համար եք այդ վիճակի մեջ, որ դուք կարողանաք քարոզել Քրիստոսի առաքինությունները. Դաբրադետել, չէ՞ որ այնպես ասել, դաբրադետել Քրիստոսը. Ու այդ դաբրադետելը ինչու՞ն է կայանում, գիտեք, որ շատ անգամ մտածում ենք, ինչ գնանք քարոզենք, որ Քրիստոսը ինչ հրաշագործ մարդ էր, չէ՞, ինձ էլ լավ լավ բաներ արեց, ես առողջը կարծում եմ երի այդ ոպեվայի միակ որդուն, որն էր մեռելը, միակ ուսը, որը ուներ, ունա ինչ ոխ ուներ, չէ, ոնց էր պատահում, տանում էին թաղելու ու ճանապարհին Քրիստոսին հանդիպեցին, Քրիստոսը սաղացրեց, դա է բարեգործությունը Քրիստոսին, կամ ջուրը գինի դարձրեց, կամ Ղազարոսիների սաղացրեց, կամ 5000 մարդ կերակրեց, կամ 4000 մարդ, դա է մեզ համար, մենք այնտեղ չենք, դա մեզ համար չէ, մեզ համար ինչ արեց Քրիստոսը, այնտեղ ինչ որ մի բան էր արել, ինչ որ մեկին հասկանալի է, փառք Աստծո, ինչ լավ որ այդպեսի հրաշագործ Աստված ունենք, բայց մեզ համար ինչ արեց, Պետրոս Առաքյալը հիշեցնում է, որ ձեզ խավարից տեղափոխեց իր ժամանակի լույսի մեջ, որ դուք ժամանակով ժողովուրդ չեք, իմ ժողովուրդ եք, որ դուք ողորմած չեք, իմ ողորմած եք, գիտեք, երբ մարդը խոսքը գնում է խավարից տեղափոխել ժամանակի լույսի մեջ, սա միայն հոգևոր բան չի, գիտեք, ոչ մի տեսակի աբստրակտ մի բան է, այլ ինչ որ մի բան եղա մտքի մեջ է, սա կյանք է, մեր կյանքի մեջ է կատարվել, երբ որ մենք ճիշտ խավարից տեղափոխվել ենք Քրիստոսի ժամանակի լույսի մեջ, ու մենք այն լույսի մեջ մեզ զգում ենք այն ուրախությունը, որն որ մենք չենք կարող պահել, որն որ մենք չենք կարող չասել, գիտեք ինչն է ամենազարմանալի, որ շատ անգամ մի որ քրիստոնյան մարդուն հարցնում ես ո՞նց ես, կամ էլի, սա մի տեսակ բանը, այն վիճակի մեջ ո՞նց որ այսպես կյանքի բեզրած, ոչ մի բանի հավես չունեցող մի մարդ, կամ էլի, ինչի կամ փառք Աստծո, այսօր ապրում եմ, որ հավիտենական կյանք է տվել Աստված ինձի, ոնց թե կամելու, ուրախ եմ, փառք Աստծո, դժվար է, նեղություն է, հիվանդություն է, պրոբլեմ է, չէ, հասկանալի է, ամեն ինչ մեր կյանքի մեջ կա, ու սա սրանց մի տեսակի անսովոր բան չի կամ անսպասելի բան չի, Քրիստոսը ինքը ասաց, որ նեղություն է գնում, բայց քաջացեք, որովհետև ես հաղթել եմ աշխարհը, ու ձեզ եմ տվել այդ հաղթված աշխարհը, որ դուք այդ աշխարհի մեջ ապրեք ու գործեք. Ու երբ քրիստոնյան մարդը ապրելով ես կյանքի մեջ դժգոհ, ապրում եմ էլի, մի կեմ յոլա եմ ունում էլի, ոչ մի փակ Աստծու, ոչ մի գոհունակ սիր, անցյալ անգամ մենք դրա մասին խոսացինք, սա պրոբլեմ է սիրելի քույրերի, եթե ես դժգոհ եմ Աստծուց, ինչպես կարող եմ նրան ծառայել, ես պետք է ուրախ եմ ունենալ, ես պետք է փակ եմ Աստծուն, և մի կարևոր բան կա, որ մենք իրականում պետք է հիշենք, երբ որ մենք ավետարանում ենք ինչ-որ մեկին Քրիստոսի մասին, երբ որ բարի լուր ենք բերում Քրիստոսի մասին, մարդը անպայման պետք է տեսնա, որ մենք ճիշտ ուրախ ենք այդ վիճակի մեջ, ոչ թե մենք տխուր ենք, մենք մի հատ խույր ունենք, մի այստեղ չի, ու գիտեք, լավ շատ լավ աղջիկ էր, աղջիկ բարի բնորոշ էր ասում, որ ինքը ամուսնացած չէ, ոչ մի անգամ չի եղել ամուսնացած, ու մինչև մի մեր ամուսնացած չի. Նա շատ խասյալ լավ նորմալ անձնավորություն է, բայց մի հատ պրոբլեմ ունի, միշտ մի տեսակ ինձ, որ ասեմ ժողովրդական խոսքով, էր ասեմ ձետ էր կատրում սրտով, որ ժպտում է, դաժե ժպիտը ոնցով թե մի տեսակ արեստական էր, դիպսեց, գիտեք, ես նորից եմ ասում, մենք շատ անգամ մորանում ենք, որ մեր ունկնդիրները, մեր լսողները, մենակ մեր ձենը չեն լսում, նա աչկեր ունեն ու տեսնում են մեզ, դու պատկերացրեք, դու Քրիստոս եք քարոզում ու ձեր երեսին դժգոհություն է երում, այն մարդը ոնց կարող գա Քրիստոսի մոտ, կասի ես մարդը անջված չարչված մարդը, ուրախություն չկա նրա մեջ, ես ու՞ր գնամ նրա, գիշեր գնամ նրա, ավելովա մնամ ստեղ, պտի գնամ նրա նման, երեսը ստավրողի, ամեն ինչ անի,
Հայրենի տերիտորիայում ես իմաստություն տալու մեր կյանքը, մեր ասած խոսքերը, ու մեր այդ ասած խոսքերի ժամանակ, գիտեք, երբ որ պատկերացրեք այս ձեր բան, հիմա մենք ամեն անգամ չի որ այս դժգոհությունը, մեր երեսի դժվարությունները ուղղակի մեծ է դառնում, կա ելնում է հիվանդության պատճառով, ելնում է խնդիրների պատճառով, մենք չենք կարող ամեն անգամ շփվել ես երեսին, մենք չենք կարող փայլել ամեն անգամ, որովհետև կյանքը այնպես է, որ համսեց է անում, ամենց է անում, բայց մի հատ կարևոր բան կա, ինչքան էլ ուզում մարդը ցավ ունենա, ինչքան ուզում խնդրեմ ունենա, երբ որ նա իմանում է, որ ինչ-որ մի տեղ մեծ գումարը շահել, լսում եք ինչ եմ ասում, մեծ գումարը շահել, ամեն ինչ մոռանում է, ցավն է, խնդրեմ է, ամեն, ու սկսում է ուրախանալ, ցնցալ, ինչ լավ բան է, փող եմ շահել. Բայց ես տեսել եմ մարդիկ, որոնք այդ ցնցալու ժամանակ այնպիսի բաներ են արել, որ կզարմանալ ես մարդը, նյուժեն ինք իրան չի նայում, գլուխ կոնձի ատարում է կամ բիծարմատ, կամ ինք գլուխ կոնձի ատարում է, թարվորում է, ինչ որ միտսակ ձելի է հանում որներ, անսովոր ձելել է, ուրախությունի, ցնցանքը, արեստական, գիտեք, այսին ծույս տան, որ ես ուրախ եմ, այդ ճիշտ ուրախ երեսը ծույս տանում ժամանակ, այն ժամանակ իմ դիմացիկ ետ նրով մարդը, որ կրսի իմ բարի լուրը, դեպի նա, նա կհասկանալ, ես ճիշտ է, որ ուրախ եմ, դրանբ բացահայտում է մարդու հավատքի կենթանի կամ լեղաց լինելու։ Էլի նորից մի համեմատություն, որնոր Աստված իր առաքյալի միջոցով մեզ ներկայացնում է, ովհետև մենք կարողանանք հասկանանք, թե ինչքան կարևոր է քրիստոնյա կյանքի մեջ ծառայություն, ու ես հիշում եմ մի անգամ Միշայի հետ եմ խոսած այդ բանի մասին, երբ որ Միշան ծառայում էր, միսիոնարական գործեր էր անում, բայց այդ ամեն ինչի մեջ ենքան փող էին տալի իրա, որ ինքը ընտանիք ուներ, բայց ենքան փող էին տալի ճանապարհի փողը, չէ վերիկան, միշում ես չէ միշայի բանը, ճանապարհի փողն է միջև անգամ չէ վերիկան, ու ինքը սաղոր է այդ գործունեության մեջ էր գտնում, ու ես մի անգամ նրա հետ խոսալու ժամանակ ասացի, դու ճիշտ չես անում, որ դու թողել ես քո ընտանիքը, թողել ես քո երեխեքին կնկատ ու գնացել ես գործ ես անում, ու նրան ոնց որ ասում են նապրայզմով սուտվի, անացել կացել ես ինչ-որ հերթում էր պետք պահել, դես ինչ ակնված, Հակոբոս երկրորդ գլուխ 14 համար, համարից 20, Յակոբը, Տարայը, որ Աստված համեմատում է մեր այսօրվա կյանքը, եկեղեցական կյանքը, մեր ծառայությունը աշխարհի մարդու հետ, ու այսպես է ասում, ինչ է օգուտ եղբայրս, եթե մեկը ասել, թե հավատք ունի և գործ չունենա, միթե հավատքը կարող է ապրեցնել նրան, եթե մեր մի եղբայր կամ քույր, մեր լինի կամ օրովակ երակրի կարող, եթե ձեզանից մեկը ասել նրանց, գնացեք, խաղաղության, տախացեք և կշտացեք, և մարմնի պետք է եղացը չտանրա, օգուտը ինչ կլինի, այնպես է հավատքը, եթե գործ չունենա, ըստ ինքյան մեռած է, բայց մեկը կասեց, թե դու հավատք ունիս և ես գործ ունիմ, ցույց տուր ինձ քո հավատքը գործերից է, և ես էլ ցույց կտամ քեզ իմ հավատքը իմ գործերից է, դու հավատում ես, թե մեկ է Աստված, լավ ես անում, դևերներ են հավատում, և սարսափում են, բայց կամենում ես գիտենալ ով դատարկ մարդու, հավատքը առանց գործերի մեռած է, ո՞նց ուզում ես արա, գալիս ես եկեղեցի, ես իմի ուզում եմ կոնկրետ մարդու մասին չեմ խոսում, ես խոսում եմ ընտանում, թող ամեն մեկը մտածի, որովհետև նորից եմ ասում, ինչ եք անում դուք, ինչպեսի գործունեություն ունեք, շատ անգամ չի երում, որովհետև ինչպես մեր մարմնի միջի գտնվող անդամների գործունեությունը չի երում, օրգանների գործունեությունը, շատ անգամ մարդը պրոբլեմ ունի, ներքին օրգանների պրոբլեմ ունի, բայց չի զգում, մինչև որ նա չի զգացնել տալիս. Ենքան մարդիկ ար եկեղեցու անդամ են, ապրում են, որ եկեղեցի են գալիս, ծառայություններին մասնակցում են, բայց պրոբլեմ ունեն,
իրանք աշխարհի մեջ ավելի են լավ զգում իրաց քաշտ եկեղեցու ու շատ անգամ մենք չենք տեսնում այդ մարդու գործը գործերը մենք տեսնում ենք միայն այն օր մարդը գնում գալիս է եկեղեցի ու շատ անգամ միայն գնում գալիս է ու դրանով մտածում ենք որ դեռ գնում գալիս է ուրեմն ուրիշ բաներ էլ արվում ոնոր չի եղել բայց անունը թե չէ սա ամեն մեկս պետք է գիտենանք որ դեռ մենք բացի եկեղեցու մեջ ունեցած գործունեությունից որ մենք գալիս ենք եկեղեցի ծառայություններ ենք անում մենք ուրիշ ծառայություններ ունենք որ գիտեք ասես մի տեսակ բան ասեմ եթե իմ օրգանները իմ արտաքին անդամները պետք է ճիշտ լավ աշխատեն որ ես կարողանամ գործ արել ինչ-որ մի բան որ ես կարողանամ ձեզ հետ հաղորդակցվել խոսալ կամ ինչ-որ մի բան անել ես գիտեմ որ իմ ներքին օրգանները պետք է ճիշտ աշխատեն Հիմա եթե ինչ-որ մի տեղ ես ուժեղ ցավ ունենամ, ես ասում չեմ կարողանա ձեզ հետ խոսալ, չէ՞։ Ինչ-որ մի ներքին օրգան ուժեղ պրիստոպ դա ինձ։ Ես չեմ կարողանա, ես պետք է ծառայեմ ու դուրս գամ, որովհետև ես չեմ կարողանա։ Ուրեմն ի՞նչ է պետք ինձ համար, որ ես կարողանամ նորմալ գործունեություն ունենալ, որպեսզի իմ ներքին օրգանները ճիշտ աշխատեն։ Նույնպես էլ այսօր մեր այսօրվա վիճակը։ Եկեղեցում կան հատուկ ծառայություններ, որոնք որ երևացան։ Երևացող, ասենք իմ ծառայությունը կամ որևէ ձեւ մեկը որ նվակում է, որ երկում է, որ կիրառում է դպրոցի, մեր սակավակներն են, մեր խորհրդի անդամները, բոլորը ինչ որ գործ են անում եւ դա երևացող գործեր են։ Բայց այդ երևացող գործերի ներքևը պետք է լինեն չերևացող, բայց գործունյա մարդիկ, որոնք պետք է աղոտ կանեն այդ մարդկանցն, որոնք պետք է պատժեշ կատար, որոնք պետք է օգնեն այդ մարդկանց ծառայությանը։ Մենակ աղոթքով չէ, ուրիշ որևէ մի բան օգնեմ, ու եթե մարդիկ չեն անում այդ բանը, բայց միայն պահանջողներ են, միայն ուզում են, դուք պատկերացեք մեր նարնի անդամները դեցել են, որ կան են, որ ինչ-որ մի բան ասում, դուք ինձ տաք, ես ձեզ ոչինչ չտամ, ինչ վիճակի մեջ կմնենք, մենք, որովհետև գիտենք որ ամեն անդամի օրգանը իր նշանակությունն ունի, եթե ինքը լավ չաշխատի, ուրեմն չի կարող այդպես ճիշտ գործել։ Երկու կարևոր բան, Հակոբոս Առաքյալի ասած խոսքերը, սա կասենք ու կվերջացնենք։ Երկու կարևոր բան, որոնք մեր կյանքի մեջ մենք պետք է գիտենանք։ Առաջինը, մենք պետք է նայենք, որ եթե մենք հավատացյալ կոչվելով ոչինչ չենք անում Աստծո գործի համար, ուրեմն մենք մեռած ենք։ Սա գիտեք ինչ մեծ նշանակություն ունի հասկանալու, որ մեռած հավատքով ես երկինք չեմ մտնի։ Չեմ մտնի երկինք։ Աստված ասում է մեռած հավատքով մարդը երկինք չի կարող։ Ուրեմն ես, եթե մեռած եմ իմ հավատքի մեջ, գրված է Հակոբոս Առաքյալը, եթե գործ չունես, քո հավատքը մեռած է։ Երկրորդ կարևոր բանը, որ մենք պետք է անպայման հասկանանք, եթե մինչև անգամ այստեղ մի մասը գրված է, որ ձևերի մասին է գրված, որ ձևերը դու գիտեք որ ոչ մի ձև սատանայի ղեկավարությունով անգործ չի նստած, բոլորն են իրար ձեր ձեռքի բռնած, գործում են մարդկանց քցելու համար, ոչ մի ձև հանգիստ չի նստած, նա պետք է ինչ-որ մեկի մեջ մտնի, ինչ-որ մեկին վատություն անի, որ նա կարողանա, դաժե այդ րոպեին, երբ որ ինքը վախենում է Աստծո, սարսափում է գրված է, հավատում է Աստված կա, որովհետև տեսել է Աստծո, ու սարսափում է, միևնույն է, նրա գործը չի կարող համապատասխանի թրկությանը ու այդպիսի գործերն են մեռած հավատքի նշանը։ Մարդը կարող է ինչ-որ մի գործ անել, բայց միևնույն է մեռած վիճակի մեջ գտնի, որովհետև իր գործը երկրորդ կարևոր բանը։ Եթե ես ինչ-որ մի գործ եմ անում եկեղեցում կամ եկեղեցուց դուրս, ես պետք է միայն եմ միայն Աստծո փառքը ցույց տամ, ոչ թե իմ։ Աստծո փառքը ոչ իմ, ամեն անգամ երբ ես դուրս եմ գալիս այստեղից, աղոթք եմ խնդրում եմ Աստվածից, աղոթք եմ անում, դե եթե դու տվել ես ինչ-որ մի բան ասելու, որ կարող եմ քեզ ժամ կամ 40 րոպե կամ մի քիչ ավել, հնարավորություն որ ես գիտեմ որ դա քեզանից է, ես ինքս ինձանով այսքան բան չէի կարողանա խոսալ ու առանձնապես չէի կարողանա ներկայացնել մարդկանց մատչելի ձևով, օգնի որ ես չհարավորվեմ, այլ դու հարավորես։ Մենք ունենք այդ հապումը, գիտեք, այդ պրիտ ռասպոլոժենց, ես ճիշտ եմ ասում, այլ ուս է, պրասխարիցը, հարավորվել, որպիսի մարդկանց առաջ բարձսել, սա մեր միջի դրված ես մեղավոր բնույթի մի մասնա, որ մենք ուզում ենք, որպիսի մարդիկ մեզ հարգեն, մեզ սիրեն, մեզ բարձրացնեն, մեզ, վալ, սեզ բաներ ասեն, որ մենք դրանց հաճույք կստանանք, բայց դա պետք է կոտրել մեր մեջ։ Մենք պետք է գիտենանք, որ ինչքան մենք փառավորվենք,
ենքան կանգնենք, ինչքան աստված կարավորվի, ենքան կբարձենար։ Խոնարվեցեք, որպեսի աստված ձեզ բարձացնում, որհետև բոլոր գորոզներ անգած վիճակի մեջ են գնում, դերը բոլորի սորշնում։ Ես միատ բան եմ ուզում ասել ու դրանով վերջացնել, որպեսի մենք կարողանանք հասկանանք։ Նորից եմ ուզում խնդրել, չմտածեք, որ ես ինչ որ մեկի մասին խոսում եմ, ուզում եմ, որպեսի ինձանից սկսած ամեն մեկը կանանենք մեր կյանքը, կանանենք ինչ եմ անում ես այսօր Աստծո Փառքի համար, եւ Աստծո Փառքի համար անում, թե չէ։ Եթե անում եմ Փառք Աստծո, եթե չեմ անում, դեռ գիտեք ինչքան ողորմած է, որ ես մի անգամ ես հիշեցնում եմ մի բան, որ մենք դադարենք մեռած վիճակի մեջ լինելու եւ կենթանանանք։ Ոնց որ ասում են, հարություն առնենք հոգևոր եւ կարողանանք տիրոջ Փառքի համար գործել։ Տեր օրհնի մեր Ամեն։ Եկեք